Մարինեն, Մանեն եւ Նարեկը լուսաշխարհ են եկել 3 օր առաջ։ Դեռ չեն հասկանում, թե ինչ է կատարվում ու որտեղ են հայտնվել։ Նրանց խնամում են առայժմ անծանոթ մարդիկ, մասնագետներ, որոնց օգնությամբ այս անհաս երյակը պիտի պայքարի ու կարողանա հավաքել համապատասխան քաշը։ Փոքրիկներին դեռ չի տեսել երիտասարդ մայրիկը, բայց անկեղծանում է, որ անսպասելի էր միանգամից 3-ի մայր դառնալը։ Երբ որ էխոյով նայեցին, առաջինն որ տեսան, անչափ ուրախացա, երկրորդի ժամանակ չգիտեմ որ նկատեցին ես զույգ է, էլի շատ ուրախացա, երրորդին ուղղակի անակնկալի եկա։ Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդոգնության գծով փոխտնօրեն Անդրանիկ Պողոսյանի խոսքով երյակների ու զույգ երեխաների թիվը սկսել է աճել արհեստական բեղմնավորման շնորհիվ։ Այդ երեխաները հիմնականում լույս աշխարհ են գալիս նախատեսվածից շուտ ու հաճախ կարիք է լինում լրջորեն պայքարել նրանց կյանքի համար։ Այսօր նորից երյակ ունեցանք 30 շաբաթական հղությունից տիպված, ուրեմն ընդհատեցինք հղությունը եւ մենք ունեցել ենք ընդամենը 1 կիլո 200, 1 կիլո 170 եւ 1 կիլո 20 գրամանոց երեխաներ։ Ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի եւ ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Գույմջանի խոսքով անցած 9 ամսվա տվյալով վերարտադրողական տարիքում գտնվող կանայք հիմնականում 1 երեխային ունենում եւ չի կատարվում պարզ վերարտադրություն, բայց ուրախալի է, որ այդ ֆոնին պակասել է մինչեւ 1 տարեկան երեխաների մահացության թիվը։ Այստեղ շատ կոմպոնենտներ են, բնականաբար առողջապահական ոլորտի ուրեմն ներդրումները, ուղղությունները, որ աշխատանքներ են տարվում մանկական մահացության նվազման։ Ծնունների թիվը անցած տարվա մակարդակին համենայն դեպս մենք պահել ենք, երևի մի քիչ ավել կունենանք, բայց այդ ավելը շատ դժվար է, ընդհանուր առմամբ Էրեբունին ուրեմն ավելացումը ամբողջ հիվանդանոցի ներդրումն է, ամբողջ բժշկական կենտրոնի ներդրումն է։ Ըստ վիճակագրության 2013-ի անցած 9 ամիսների ընթացքում 30477 երեխա է ծնվել։ Նախորդ տարվա համեմատ ծնելիությունը նվազել է, սակայն բարեբախտաբար լույս աշխարհ եկած երեխաներն ավելի շատ են, քան մահացածները։ Մենք հիմա արձանագրեցինք, որ բնական ճանապարհով ծնունդների եւ մահերի հետևանքով բնակչության թվականակում ավելացում է արձանագրվել, այսինքն ծնունդները 10209-ով ավելի են եղել, քան մահերը։ Ըստ պաշտոնական վիճակագրության նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է գրանցված ամուսնությունների թիվը, աճել են ամուսնալուծությունների դեպքերը։ Հակառակ այդ վիճակագրության հանրապետության ծննդատներում շարունակում են լույս աշխարհ գալ երյակներ ու զույգեր։ 6 մայր եւ 15 երեխա։ Այս պահին Երևանի բժշկական կենտրոնի ծննդատանը 3 երյակ եւ 3 զույգ կա։ Բոլորն էլ առողջ են, ստանում են համապատասխան խնամք։ Նրանց լույս աշխարհ գալու գործում մեծ դեր ունեցած բժիշկը կատակում է, որ այդ երեխաների ծնունդը հաճախ նման է սիմֆոնիկ նվագախմբի համերգի։ Իհարկե հրաշք են, իհարկե երբ որ այդ 3 երեխան միանգամից դուրս են գալիս, մի հատ ոնց որ սիմֆոնիկ արկեստրի նման մի բան լինի, սկսում են ղժալը իրար հետ։ Երյակի մայրը Սվետլանան առաջին անգամ է տեսնում իր փոքրիկներին։ Առաջին անգամ փորձում հպվել նրանց։ Միթե կյանքում կա ավելի մեծ հրաշք, քան երեխաների ծնունդը։ Առաջնածին մայրիկն այս հրաշքին սպասել է 3 տարի, ասում է, որ ամուսինն էլ ուրախությունից տեղը չի գտնում։ Ամենամեծ հրաշքն են իրանք իմ կյանքում, ու ես իրանք շատ սպասում եմ, շատ, երբեմ գրկելու։ Իդեպ մինչև կավարտ էինք նկարահանումը, մի զույգ էլ լույս աշխարհ եկավ։ Նարեյ Եփրեմյան, Արտյոմ Բազունց, Ազդարար։